Նիկոլա սատարիչներ, ուզում եմ որպես ձեր հայրենակից բան զգուշացնել ձեզ։ Այն, որ սրանք միակողմանի են գործում եւ միայն իրենց են պաշտպանում, դա ակնհայտ է։ Հուսով եմ լսել եք Վեդու դեպքերի մասին, որ երկու անասուն բռնաբարել են երեխաներին եւ մինչեւ հիմա չեն կրել իրենց պատիժը։ Ինչու՞։ Բանալի բառը՝ Վեդի, Վեդու քաղաքապետ, Վեդու համայնքապետ։ Նույն Վեդու համայնքապետը չհապաղեց անելու այս գրառումը Դավիթի մասին։ Ոչ գաղտնիք է, ոչ նորություն, որ անմեղ մարդկանց վրա գործեր են կարում եւ կալանավորում, իսկ իսկական հանցագործներին ընդհանրապես չեն պատժում։ Երկրորդ դեպքը։ Սպիտակում երեկ ինչ-որ ՔՊԱ-ական ղեկավար ծեծի է ենթարկել մի անձնավորության եւ պատասխանատվություն չի կրել։ Դուք պատկերացնում եք, դա աներ, օրինակ, մեզանից մեկը։ Եթե պաշտպանում եք, առավել եւս գովաբանում եք ներկա կառավարության արարքները, այդ չակերտավոր արդարությունը ձեր դուռն է գալու։ Դա լավ հիշեք։